Երևանի Երևանի համայնքի նախկին ղեկավար հանրապետական նախկին պատգամավոր Մհեր Սեդրակյանի հարության շրջանում հայտնի որպես թոխմախի Մերի կողմից պաշտոնյական լիազորությունները չարաշելու դեպքերի մի շարք հանգամանքներ են հայտնի դարձել, հայտնում է քնչական կոմիտե։ Սեդրակյանը 1999-ից 2008 թվականները զբաղեցնելով Երևանի Երևանի համայնքի ղեկավարի պաշտոնը, չարաշելով իր պաշտոնյական լիազորությունները, դիտավորությամբ չի կատարել իր ծառայողական պարտականությունները, վարչական պատասխանատվության միջոց չի կիրառել համայնքապատ Կան Վարդավարի զբոսայգու տարածքում իր որդու և եղբոր կողմից ընդհանուր 2782.55 քառակուսի մետր տարածքով շինությունների ինքնակամ կառուցապատում իրականացնելու համար, նպատակ ունենալով դրանք հետագայում պաշտոնյական դիրքի չարաշահմամբ ներառել վերջինների սեփականության ֆոնդում։ Այսպիսով Սեդրակյանը Վարդավար զբոսայգու տարածքում գտնվող ընդհանուր 12035.5 քառակուսի մետր հողատարածքը օտարել է որդուն և եղբորը, որի արդյունքում նշված հողատարածքը դուրս է եկել համայնքի սեփական ֆոնդից, ինչն էլ ազգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ։ Սեդրակյանին մեղադրանք է առաջադրվել պաշտոնյական լիազորությունները չարաշահելու մասով, նրա նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին։ Մոտ մեկ ամսվա դադարից հետո այսօր շարունակվել է մարտի 1-ի գործով դատավարությունը, նիստի մի մասն անցկացվել է դռնփակ, երբ Քոչարյանի պաշտպանը դատարանին է ներկայացրել Ամբաստանյանի գույքի վերաբերյալ փորձագետի գնահատումը։ Դատավոր Անադանիբեկյանը այսօրվա նիստին անդրադարձել է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի պաշտպան Հայկ Ալումյանի դատակոչի ցուցակում ներառված 102 հոգուն որպես գործով վկա հրավիրելու միջնորդությանը։ Պաշտպանը նշել է, որ մեղադրող կողմ անհասկանալի չափանիշներով է դժողներին ընդգրկել դատակոչի ցուցակ։ Նա հիշեցրել է, որ ՀԿՑ-ում քնվող գործով դժող է ճանաչվել 228 հոգի, ովքեր ըստ դատախազության պետք է դատակոչվեին այս նիստին, սակայն դատակոչվել են ընդամենը 102-ը։ Մեղադրող կողմը ոչ հիմնավոր է համարել պաշտպանների ներկայացրած փաստարկները և առարկել միջնորդության դեմ։ Լսելով պաշտպանական և մեղադրող կողմերին, դատանը գտել է, որ դուժազների դատավարական կարգավիճակի որևէ փոփոխության կարիք չկա։ Դատական նիստին դուժողներն ու նրանց ներկայացուցիչները նշենք չեն ներկայացրել։ Նրանք երեք հայտարարել էին, որ դատավարությունը ֆարս է, թանկարժեք ժամավաճառություն, և իրենք այլևս նպատակահարմար չեն համարում ֆիզիկական ներկայություն ապահովել այդ նիստերին։ Արդարդատության նախարար Ռուստամ Բադասյանը այսօր լրագրողների հետ զրույցում անդրադարձել է մարտի 1-ի զոհերի հարազատների ու ներկայացուցիչների այն որոշմանը, որով այլևս նրանք ֆիզիկապես չեն մասնակցելու դատավարությանը։ Ասում են իրենց բոյկոտը իշխանություններին ուղված քայլ է, որպեսզի հետևություններ անեն, դուք ինչ-որ հետևություններ անելու փորձ տեսնում եք։ Ես արդեն ասացի, որ ամբողջությամբ չեմ ծանոթացել սա մեկ, երկրորդը ես արդեն առիթ ունեցել եմ ասելու, որ ես ինքս առանձին դեպքերում տեսնում եմ միտումներ դատական նիստերը ձգձգելու և ինքս տեսնում եմ որոշակի երևույթներ, այսպես ձևակերպեմ, արդարադատությունից խուսափելու, չգիտեմ, այս գործը չի ուզում քննի, ինչ-որ դատավոր կամ ինչ-որ դատավոր ինքնաբացարկ է հայտնում այն պարագայում, երբ որ ինքնաբացարկի հիմքեր չկան կամ չի հայտնում ինքնաբացարկ, երբ որ ինքնա այս բնականաբար բոլոր խնդիրները կուտակված են տարիներ շարունակ։ Իրեն կարող են ասել, որ դա իրենց իրավունքն է, օրինակ այդպես արվում։ Դա բնականաբար իրենց իրավունքը չի, որովհետև այն դեպքում, երբ որ անձը ինքնաբացարկ հայտնում, եթե չպետք է հայտներ և հակառակը, այդ դեպքում կարգապահական խախտում է թույլ տալիս։ Ապօրինի գույքի բռնագազման մասին օրենքն ամբողջ ծավալով մտել է ուժի մեջ, նշանակում է, որ հիմա դատախազության հատուկ ստորաբաժանումը կարող է սկսել ուսումնասիրությունները, հայտնել է նախարարը անդրադառնալով այս թեմային։ Նա նշել է, որ ուսումնասիրությունների ծավալը մեծ է և ակնկալել, որ օրինակ 2021 թվականին առաջին եռամսյակից շուտ որևէ հայսկը գնա դատարան սխալ կլինի։ Հիմա դատախազության գործունեության հասարակության համար անտեսանելի հատվածն է, տեսանելի հատվածին ականատես կլինենք 2021 թվականին։ 26 տարի առաջ սպանված Մհեր Պողոսյանի գործն ուղարկվել առաջին Ատյանի դատարան նոր քննության, հայտնում են գլխավոր դատախազությունից։ Հիշեցնենք, 1994 թվականի դեկտեմբերի 19-ին մեկ օրվա ընթացքում քննելով Մհեր Պողոսյանի սպանության գործը, աշտարակի շրջանային ժողով դատարանը դատավճիռ էր կայացրել, որով Հրան Գրիգորյանին մեղավոր էր ճանաչել ոչ թե սպանության, այլ զենքի, զինամթերքի, պայթուցիկ և այլ նյութերի ու առարկաների հետ վարվելու կանոնների խախտման համար և նրան դատապարտել ընդամենը 1 տարի ժամկետով ազատազրկման։
Մարդուրավունքների Եվրոպական դատարանը Ռամիլ Սաֆարովի արարքը չի վերագրել Ադրբեջանին ու նաև պատասխանատվությունից ազատել է Հունգարիային։ Վճիռը բողոքարկվել է Միեդի մեծ պալատին։ Այս մասին հայտարարել են Մարդուրավունքների Եվրոպական դատարանում դիմումատուների շահերի ներկայացուցիչները։ Եվրոպական դատարանը գտել է, որ դաժան հանցագործի ներում շնորհելով Ադրբեջանը խախտել է Գուրգեն Մարգարյանի և Հայկ Մուկուչյանի Մարդուրավունքների Եվրոպական կովենցիայի 3-րդ հոդվածով երաշխավորված կյանքի իրավունքը և արձանագրել է հայերի հանդեպ էթնիկ խտրականության Ադրբեջանական ինստիտուցիոնալացված քաղաքականությունը։ Այդուհանդերձ Եվրոպական դատան ինքնին Գուրգեն Մարգարյանի սպանությունը և Հայկ Մակուչյանի նկատմամբ մահափորձը չի վերագրել Ադրբեջանին, հենվելով հունգարական դատավճռի այն հետևության վրա, որ այդ արարքները կատարելիս Սաֆարովը գործել է մասնավոր կարգավիճակով։ Եվրոպական դատարանը նաև պատասխանատվությունից ազատել է Հունգարիային։ Հայաստանի ազգային արխիվ ՊՈԱԿ-ի տնօրեն Ամատունի Վիրաբյանը արդարադատության նախարարի հրամանով ազատվել է աշխատանքից։ Նախարարությունը ստացված մի շարք դիմում բողոքների հիմքով ուսումնասիրություն էր սկսել ՊՈԱԿ-ի գործունեության օրինականությունը ստուգելու նպատակով և դրա շրջանակում հարցում կատարել պետական եկամուտների կոմիտե։ Ստացված տեղեկության համաձայն Հայաստանի ազգային արխիվ ՊՈԱԿ-ի տնօրեն Ամատունի Վիրաբյանը հաշվապահական հաշվառումը վարել է այնպիսի խախտումներով, որոնք առաջացել են հարկի նվազում, որի հետևանքով հարկային պարտավորությունները ժամանակին չեն կատարվել։ Տավուշի մարզի Խաշթարակ գյուղում 58-ամյա պապի կողմից ծեծի ենթարկված երեխաների մայրը մահացել է։ Կինը մահացել է Սևանի բժշկական կենտրոնում։ Նշենք, որ դաժան ծեծի հետևանքով հիվանդանոց տեղափոխված 6-ամյա տղան ավելի վաղ մահացել էր, իսկ 4-ամյա երեխան օգոստոսի 27-ին դուրս էր գրվել հիվանդանոցից։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 108-ով, հասնելով 44953-ի։ Գրանցվել է հիվանդությունից մահվան 3 դեպք, հաղորդում է առողջապահության նախարարությունը։ Հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 471-ով, հասնելով 40952-ի։ 3 իրականացվել է 1864 տեստավորում, ընդհանուր թիվը տեստավորումների 221041 է։ Մահվան դեպքերի վերաբերյալ նախարարությունից հայտնում են, պացիենտները եղել են 62, 57, 68 տարեկան, բոլորն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 1 դեպք և պացիենտի մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասել է 903-ի, եւս 276 վարակակիր, ըստ առողջապահության նախարարության, մահացել այլ պատճառներով։ Այսպիսով COVID-19-ից տվյալ պահին Հայաստանում բուժվում է 3182 մարդ։ Արցախի պարետ տարածքային կառավարման և զարգացման նախարար Ժիրայր Միրզոյանը ստորագրել է նոր որոշում, համաձայն որի հանրապետություն մուտք գործելու և ելք կատարելու սահմանափակումները հանվում են։ Այսօդ հանրապետությունից ելք կատարելու համար պարետի թույլտվությունն անհրաժեշտ չի լինի, վերածվում է նաև Արցախի հանրապետություն մուտք գործելու համար որպես պարտադիր պայման կիրառվող ՊՇՌ թեստի պահանջը, սակայն սահմանային հսկի ճանցագրային կետերում ծառայություն իրականացնող բուժ անձնակազմը յուրաքանչյուր քաղաքացու տեղում ջերմաչափելու է և իրականացնելու արտաքին զննություն։ Երևանը նոր փոխքաղաքապետ ունի, Սերգեյ Ներսիսյանն է նշանակվել այս պաշտոնին։ Նշանակում է Երևանի ավականու այսօրվա նիստի օրակարգային հարցերից էր։ Ներսիսյանը մասնագիտությամբ տնտեսագետ է, մինչ փոխքաղաքապետ դառնալ աշխատել ազգային ժողովում, ՄԱԺ-ի պատգամավոր Երջանիկ Հակոբյանի օգնականն էր։ Հիշեցնենք, նախկին փոխքաղաքապետ Հայկ Սարգսյանը հուլիսի 15-ից էր դադարել պաշտոնավարել, նա ազատման դիմում էր ներկայացրել քաղաքապետ Հայկ Մարությանն էլ հաստատել էր։ Սարգսյանը տեղափոխվել է մասնավոր աշխատանքի։ Արևելյան միջերկրականում էներգակիրների որոնման շրջանակներում Հունաստանի ափերի մոտ Թուրքիայի կողմից իրականացվող ապօրինի հորատման աշխատանքների պատճառով Անկարայի և Աթենքի միջև ավելի խորացած լարվածությունը չի թուլանում։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Ժանի Վլեդրյանը հայտարարել է, որ սեպտեմբերի վերջին սպասվող թուրքահունական լարվածության թեմայով գումարվելիք Եվրոպայի խորհրդի նիստի ընթացքում սեղանին է դրվելու նաև Թուրքիայի նկատմամբ բաժամիջոցների հարցը։ Վլեդրյանը տեղեկացրել է նաև, որ ԵՄ-ը մյուս անդամ երկրների իր պաշտոնակից ների հետ քննարկումներ է վարում Թուրքիայի գործողությունների դեմ պատասխան քայլեր անելու շուրջ։ Էրդողանը գիտի, որ մենք մի քանի այլ ընտրանքային տարբերակներ ունենք, ասել է ֆրանսիացի պաշտոնյան, ավելացնելով, որ անհրաժեշտ է քննարկումներ սկսել արևելյան միջերկրականում Թուրքիայի նպատակների վերաբերյալ։